Պրահայում Նիկոլը կիլոմետրով, միլիմետրով, սանտիմետրով ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառյալ, Ալիևը հրաժարվում է կոնկրետ տարածքով ճանաչել։ Սա ի՞նչ է նշանակում, որ դեռ ստանալիք ունի, չէ՞։ Բա այս ամենը մենք թողած, հիմա ու նաև ռազմագերիներին Բաքվում, որովհետև ես հետևում էի այսօր եւ երեկ Ռուբեն Վարդանյանի դատավարությանը, դա խայտառակություն է, դա խայտառակություն է։ Ոնց դաժե այդ մարդկանց ենք մոռացել, դա ջուրում ես։ Բա հենց այդ Նիկոլի բացած Օվերտոնի պատուհաններն է։ Ես շատ ուշադիր եմ, ես միշտ հետևում եմ այդ դատավարություններին, ես տենում եմ ոնց է իրան ճղում Ռուբենի փաստաբանն, ասելով, որ ադրբեջանական տեքստը այլ է, ռուսերեն թարգմանությունը, որ տվել եք այս մարդուն, այլ է, եւ ես լսում եմ այդ վկաներին, ինչ որ չակերտավոր վկաներ են պեղել, տպավորություն է, որ Բակո Սահակյանը, Ռուբեն Վարդանյանը, Լևոն Մնացականյանը ադրբեջանցիին սենց դրել են, ադրբեջանցիներին սեղանին, սենց առանց դանակ պատառաքաղի մասնատել, կերել են։